թե վտանգն է մոտիկ, կանչիր նրանց դու, տուր բոզավրեր առաջ, թողեք գործերը, տուր բոզավրեր առաջ, մոտենա կաստերը, տուր բոզավրեր առաջ, դուք միշտ մեզ հետ եք, ինչ էլ որ պատահի, միայն կանչիր դու, տուր բոզավրեր առաջ։ Պետյա, Կատյա, ողջույն։ Մեզ հետ լիճ կգաք, միասին հոկեյ կխաղանք երկուսը երկուսի դեմ։ Բայց լճի վրա խաղալը դեռ վտանգավոր է։ Ճիշտ է, սառույցը շատ բարակ է։ Ինչ վտանգավոր բան կա։ Արդեն երեք օր է ձմեռը։ Ուղղակի ասեք, որ վախենում եք պարտվելուց։ Գնացինք, Ֆեդյա։ Ֆեդյա։ Հրեշը։ Անկի, ինչեր ես խոսում։ Այնտեղ հրապարակում հրեշ կա։ Ինչ հրեշ։ Չգիտեմ, ես միայն հետքերն եմ տեսել։ Մի ոտքը շատ մեծ է, իսկ մյուսը շատ փոքր։ Անկի, դրանք թրաքի ու ուզերի հետքերն են։ Նրանք գրազ են եկել, թե ով ավելի երկար մեկ ոտքի վրա կցատկի։ Առավոտից ցատկում են։ Իսկ դու վախեցար։ Չեմ վախեցել։ Խաղը կավարտվի շատ արագ։ Հա, ուրեմն այս կողմի վրա ենք խաղում։ Ֆեդյա, չշարժվես։ Այ, այ, ամեն ինչ կարգին է։ Ամեն ինչում դու ես մեղավոր։ Ես։ Այդ դու մեզ այստեղ քարշ տվիր։ Չէ դու։ Չէ դու։ Անարդար է։ Վաղը ձախ ոտքի վրա ենք ցատկում։ Բոլոր ոտքերից ձախ ոտքս ամենաուժեղն է։ Ողջույն բոլորին։ Իսկ ո՞ւր է Անկին։ Չգիտենք, թե ուր գնաց։ Երևի նեղացավ, որ նրան վախկոտ անվանեցի։ Բոլորն էլ ինչ-որ բանից կարող են վախենալ։ Անկիին պետք էր աջակցել, ոչ թե ասել, որ նա վախկոտ է։ Դու ճիշտ ես։ Պետք է գտնել նրան ու ներողություն խնդրել։ Զեռ, փնտրի շրջակայքում։ Դու։ Ոչ դու։ Հեյ, օգնեցեք։ Փրկեք։ Օգնեք։ Փրկեք։ Շատ լավ առիթ է։ Ես կապացուցեմ, որ ոչնչից չեմ վախենում։ Ուռա, փրկարարները։ Մոտ եկեք։ Ինչու մոտ չի գալիս։ Չգիտեմ, գուցե վախենում է։ Ես չեմ վախենում։ Չեմ վախենում։ Խնդրեմ, հիմա փրկարարն ինքը փրկության կարիք ունի։ Օբյեկտը հայտնաբերվել է։ Հավելյալ ուժեր են պետք։ Էլի փրկարարներ։ Ու Պետյան Կատյայի հետ։ Հեյ, մեր տափողակը խորտակվեց։ Գուցե ես վախենում եմ, բայց երբեք չեմ հանձնվում։ Բռնվեք կեռից։ Շնորհակալություն բոլորին։ Դու ճիշտ էիր, Կատյա։ Մենք չպետք է խաղայինք բարակ սառույցի վրա։ Տափողակն էլ խորտակեցինք։ Դու ես մեղավոր։ Ոչ դու։ Հիմա պետք է Անկիին օգնենք։ Ռակ, պետք է մի քանի չոր ծառաբներ գտնել։ Դրանք թրթուրների տակ են խցկելու։ Բուլբուլ, Սիրենա, պետք է օգնել Տորին։ Անկի, ներիր, որ քեզ վախկոտ անվանեցի։ Չէի ուզում քեզ նեղացնել։ Բոլորս էլ ինչ-որ բանից վախենում ենք, բայց դու իսկական հերոս ես։ Ինչ արեցի որ։ Մեն մենակ գնացիր տղաներին փրկելու, դա շատ խիզախ արարք է։ Զիլը։ Լողի սեզոնը բացվեց ու միանգամից փակվեց։ Սեղմիր գրանցվել կոճակն ու մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Վերջ, էլ չեմ կարող։ Կատյա, հիմա Հիպոլիտի սահնակը քաշելու քո հերթն է։ Հետաքրքիր է, բենզասղոցը Ստեփան Պետրովիչի ինչին է պետք։ Գուցե փայտ սղոցելու։ Չեմ կարծում, Կատյա, մեր ավանն էլեկտրականությամբ է ջեռուցվում։ Ոյ, քեզ բան։ Այ, Ստեփան Պետրովիչ, չգիտեինք, որ դուք նկարիչ եք։ Սառույցի։ Ես ուղղակի զբաղվում եմ։ Վաղն առաջին անգամ քաղաքային մրցույթին եմ մասնակցելու, որ հուզված եմ։ Իսկ ի՞նչ եք ուզում քանդակել։ Դա առայժմ գաղտնիք է։ Ես մի հրաշալի բնորդ ունեմ։ Ստեփան Պետրովիչ, մրցույթը չեղարկել են։ Ոնց թե չեղարկել են։ Ինչու են չեղարկել։ Հեռուստացույցով ասացին, որ մրցույթի համար պատրաստված սառույցը ճաքել է։ Եվ հենց այն տարի, երբ ես վերջապես որոշեցի մասնակցել։ Օֆ։ Պետյա, մենք պետք է օգնենք Ստեփան Պետրովիչին եւ սառույց ճարենք։ Ահա, եւ ես գիտեմ, թե ով մեզ կօգնի։ Իպոլիտ, գնա մի քիչ էլ բակում խաղա։ Պետյա, Կատյա, այդքան սառույց որտեղից գտնենք։ Ես ամեն ինչ մտածեցի։ Մեծ փոս կփորենք, Սիրենան այն կլցնի ջրով։ Ջուրը կսառչի եւ կստացվի սառույց։ Հա, ես հանճար եմ։ Բայց այդքան ջուրը երկար կսառչի, իսկ մրցույթը վաղն առավոտյան է։ Ինչու ջուր սառեցնենք, եթե շուրջն ամենուր սառույց է։ Սա էլ սառույց է։ Սիրենա, խելացի միտք է։ Ցրտերը վաղուց են ընկել, գետնն արդեն սառցակալել է։ Նախ կմաքրենք ձյունը, հետո կկտրենք սառույցն ու կտանենք քաղաք։ Հրաշալի միտք է, ընկերներ։ Միայն թե սառույցի վրա չկանգնեք, մենք ինքներս ամեն ինչ կանենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Պետյա, ամեն ինչ պատրաստ է։ Սառույցը ոնց ենք անելու։ Խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Հիմա ես մի բան կմտածեմ։ Չէ, ոչինչ չեմ կարողանում մտածել։ Մտածելու ինչ կա։ Ես հիմա կանեմ։ Ես սայթաքեցի։ Ընկերներ, հանեք ինձ այստեղից։ Բռնավիր, Թրակ։ Մի քիչ է։ Դու կարող ես։ Քեզ մոտ ամեն ինչ կստացվի։ Ես մտածեցի, թե սառույցը ոնց հանենք, բայց դրա համար պետք է տպիչով որոշ բաներ տպել։ Կատյա, սա հանճարեղ է, ոնց ինքս գլխի չընկա։ Միայն դու չէ, որ հանճարեղ մտքեր ես ունենում, Պետյա։ Իսկ մեջքի քորիչը մեզ ոնց է օգնելու։ Դա մեջքի քորիչ չէ, Թրակ։ Այս ձողերը մենք կխրենք սառույցի մեջ, որ Անկին իր կեռով կարողանա բարձրացնել։ Պատրաստ է։ Ուրա! Գերազանց է։ Մրցույթի համար այսքանը պետք է որ բավարար լինի։ Իսկ կարելի է էս մի կտորն էլ ինձ թողնեմ։ Կարող ես, Թրակ։ Շնորհակալ եմ, ընկերներ։ Զգուշացեք։ Եվ այսպես, ժյուրիի քվեարկությամբ սառցե քանդակների մրցույթում առաջին տեղն է գրավում Ստեփան Պետրովիչը։ Իսկ Ստեփան Պետրովիչի բնորդը իրոք որ հիասքանչ է։ Հանդիսատեսի համակրանքի մրցանակը բաժին է ընկնում այս աշխատանքին։ Ցավոք, մենք չգիտենք հեղինակին։ Քանդակը բերել են գաղտնի գիշերով։ Ես կարծես գիտեմ, թե ով է այդ խորհրդավոր նկարիչը։ Էй։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրանցվել կոճակը։ Գիշերն ինչքան ձյուն է եկել, իսկական ձմեռ է։ Դա շատ լավ է։ Հիանալի եղանակ է դահուկներով զբոսնելու համար։ Պաշտում եմ ձմեռային անտառը։ Ինչ գեղեցկություն։ Ընկերներ, դուրս եկեք զբոսնելու, հրաշալի եղանակ է։ Ողջույն, Պետյա, ողջույն, Կատյա։ Օ, ինչքան ձյուն կա։ Անտառում երևի մինչև ծնկներս կխերվեմ։ Դու մինչև ծնկներդ, իսկ ես մինչև գոտկատեղս։ Հանեք ինձ էստեղից, չեք տեսնում, խրվել եմ։ Եղանակը հրաշալի է, բայց ստիպված եք առանց ինձ զբոսնել։ Ես պատրաստ չեմ հաղթահարել ձյան կուտակումները։ Զեռ, բայց չէ՞ որ դու կարող ես թռչել։ Քեզ ոչ մի ձնակույտ չպետք է վախեցնի։ Այնտեղ վերևում միայնակ ձանձրալի է։ Վերջ, ես գնացի։ Զեռ, դահուկներ։ Դահուկներ։ Մենք քեզ համար տպիչով դահուկներ ու ձողափայտեր կտպենք և դու կարող ես մեզ հետ զբոսնել։ Բուլ, ակտիվացրու տպիչը։ Պատրաստ։ Հա։ Ուշադրություն։ Մաշ։ Օհո, զիլ է։ Ես բնածին դահուկորդ եմ։ Նույնիսկ կարող ես մարզական մրցումների մասնակցել։ Ես պատրաստ եմ։ Իսկ ինչ մրցումներ կան։ Տարբեր։ Դահուկավազք, արագընթաց վայրէջք, թռիչք ցատկահարթակից։ Ես ուզում եմ ցատկել, բայց ցատկահարթակ չունեմ։ Ցատկահարթակը մենք կկառուցենք, ձյան քանակը բավարար է։ Թրակ, Անկի, բլրի ստորոտում տապալված ծառեր կան, դրանք պետք է հեռացվեն։ Տոր, Բուլ, դուք հավաքում եք ձյունն ու ցատկահարթակ եք պատրաստում։ Դո, դու քո մեծ անիվներով կտափակեցնես ձյունն այն տեղում, որտեղ Զեռը պետք է վայրէջք կատարի։ Խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Տուրբոզավրեր առաջ։ Ես պատրաստ եմ։ Հենց այստեղից պետք է թռչել, թե ներքևից։ Ձեռ, դու պետք է իջնես ներքև, հավաքես անհրաժեշտ արագությունը, բարձրանաս հարթակի վրա, թափ հավաքես ու կատարես քո ցատկը։ Պարզ է։ Աշխարհի առաջին դահուկացատկորդ պտերոդակտիլը պատրաստ է ռեկորդների։ Չի ասի, թե Զեռը շատ է շտապում։ Ոչինչ, երեկոյան կողմ կհասնի։ Իսկ ինչքան ժամանակ հետո են դահուկացատկորդները սովորաբար հավաքում անհրաժեշտ արագությունը։ Այսքան բան։ Կատյա, իմ դահուկները չեն շարժվում։ Ես գիտեմ պատճառը։ Դահուկները պետք է հատուկ քսուկով պատել, որպեսզի դրանք լավ սահեն։ Իսկ մենք քսուկը տանն ենք թողել։ Դահուկներ կան, ցատկահարթակ կա, ռեկորդներ չկան։ Դահուկներ կան, ցատկահարթակ կա, կա նաև մի միտք։ Խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Ռեկորդը կլինի։ Սիրենա, ողջույն, շտապ քո օգնությունն է պետք։ 5 րոպե և պատրաստ է։ Զեր, հիմա բլրակը սառցապատ է, դահուկները հանգիստ կսահեն, կարող ես ցատկել։ Իսկ այդքան բարձր ցատկահարթակից ցատկելը վտանգավոր չէ՞։ Գուցե վայրէջքի տեղում պետք էր ձյուն լցնել, որ փափուկ լինի։ Վայրէջքի տեղը պարզելու համար նախ ցատկել է պետք։ Ուշադրություն, երկրորդ փորձը։ Առաջ։ Այ սա ցատկ է։ Երկար ժամանակ է չի երևում։ Մի բան պատահած չլինի։ Տեսաք, բոլորդ տեսաք։ Սա ռեկորդ է, համաշխարհային ռեկորդ։ Բայց մի լուրջ խնդիր կա։ Ինչքան հեռու ցատկես, այնքան երկար կվերադառնաս։ Զեր, իսկ ինչու դահուկներով վերադարձար։ Կարող էիր և թռչել։ Իսկ ինչ է, այդպես կարելի էր։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերիաները։ Հիանալի եղանակ է դահուկներով զբոսնելու համար։ Կատյա, բռնիր, խնդրում եմ։ Եվ մրցավազքն ավարտվում է Բորիսի համոզիչ հաղթանակով։ Եվ ում ես դու հաղթել։ Առայժմ ոչ մեկին, բայց կհաղթեմ։ Անպայման։ Բոլորին։ Ի դեպ, ես ու Կատյան էլ դահուկ վատ չենք քշում։ Զարմացրիք։ Իսկ ես իսկական վարպետ եմ։ Գրես գանք, որ ես կհաղթեմ։ Դա դեռ կտեսնենք։ Կարող ենք և մրցավազք կազմակերպել, բայց ամեն ինչ պետք է ազնիվ լինի։ Մեզ դատելու համար մրցավար է պետք։ Բայց որտեղից գտնենք։ Եթե վախեցաք մրցել, այդպես էլ ասեք։ Բարի լույս, Իվան Պետրովիչ, մենք դահուկավազք ենք անցկացնելու ու մեզ մրցավար է պետք, համաձայնեք։ Ողջույն, երեխաներ։ Ժամանակի ես հայտնի դահուկորդ էի։ Իհարկե համաձայն եմ։ Ուրեմն եկեք սկսենք։ Բոլորը տեղերում, պատրաստ, ուշադրություն, մարշ։ Օհո, իսկ ներքևում իսկական դահուկավազք է։ Հա, սա նկարել է պետք։ Պետյա, շտապիր։ Կատյա, առաջ։ Դե, քեզ տեսնենք։ Առաջ։ Դե, Կացրու։ Դե, ձեզ տեսնենք։ Շատ լավ է, Կատյա։ Կատյա, առաջ։ Շտապեք, առաջ։ Այսօր մրցուղում իսկական պայքար է Ֆեդյայի և իր դահուկափայտերի միջև։ Եվ Պետյան առաջ է անցնում։ Ուռա! Այնքան հպարտ եմ նրանով։ Օй, ինչ, արդեն հասանք։ Համարյա, իմ ետևից։ Այ, Այդ ինչ են մտածել։ Այ, այ, բայց դա անազնիվ է։ Ինչ որ մեկը կարող է տեսնել։ Ոչ ոք ոչինչ չի տեսնի։ Մանավանդ որ վերջնագիծը մոտ է։ Այ։ Ես վերջնագիծն այլ կերպ էի պատկերացնում։ Արտակարգ իրավիճակ, Զեր, կապվիր Պետյայի և Կատյայի հետ։ Տեղեկացրու պատահարի մասին։ Թռչում եմ։ Մենք էլ ենք ճամփա ընկնում։ Թրակ, դու կմնաս բազայում։ Բորյան և Ֆեդյան քեզ չպետք է տեսնեն։ Տուրբոզավրեր, առաջ։ Այ, Պեծյա, Կատյա, արտակարգ պատահար է։ Ձեր, ի՞նչ է եղել։ Բորյան ու Ֆեդյան ընկել են ձնափոսն ու չեն կարողանում դուրս գալ։ Նրանց շտապ փրկել է պետք։ Ամեն ինչ պարզ է, գնացինք։ Այ, այ։ Բորյա, Ֆեդյա, ձեզ հետ ամեն ինչ կարգին է։ Ահա, ձմեռ է, ցուրտ է։ Մենք ձյան թակարդում ենք։ Ամեն ինչ հրաշալի է։ Մի անհանգստացեք։ Փրկարարներն արդեն էստեղ են։ Հիմա նրանք կօգնեն ձեզ։ Սիրենա, դու ցած կիջեցնես հրշեջ խողովակը։ Տղաները կբռնվեն ու դու դուրս կքաշես նրանց։ Տոր, Բուլ, դուք կծածկեք փոսը, որ ուրիշ ոչ ոք մեջը չընկնի։ Դո, դու կհարթեցնես ձյունը։ Խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Նրանց ուժը չի հերիքում ձգվելու համար։ Անկի, փորձիր տղաներին դուրս բերել կեռի միջոցով։ Իսկ ինձ, ես էստեղ մենակ վախենում եմ։ Այ։ Օй։ Այ։ Կարծում էի ինձ մինչև տուն կտանես։ Փրկարար օպերացիան ավարտվեց։ Այնքան հպարտ եմ նրանցով։ Լսեք, կներեք, որ որոշեցինք խարդախություն անել։ Դա սխալ էր։ Եկեք նոր մրցավազք կազմակերպենք, բայց հիմա պետք է ամեն ինչ արդար լինի։ Պատրաստ։ Ուշադրություն։ Մարշ։ Այ, Ահա։ Իսկ դու ինչու չսահեցիր։ Այ։ Եթե ես սահեմ, վերջնագծի ժապավենն ո՞վ է պահելու։ Հավանիր այս տեսանյութը, և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ինչ ես կպել ինձանից։ Ոչ, ոչ, ոչ և ոչ։ Ոյ, փոքրիկ պինգվին, որտե՞ղ ես նրան գտել։ Անտառում։ Ինձ համար թռչում է, տեսնեմ գալիս է։ Իջա։ Իսկ նա կպել է ինձնից ու պոկ չի գալիս, պոչի նման։ Ողջույն։ Հա, կարծում էի պինգվինները քաջ են, իսկ սա վախկոտի մեկն է։ Տեսնես որտեղից է հայտնվել։ Եկեք գնանք նրա հետքերով ու տեսնենք, թե դրանք ուր են տանում։ Զեռի հետքերն այստեղ վերջանում են։ Նա այստեղ է վայրէջք կատարել, իսկ փոքրիկ պինգվինը գալիս էր այն կողմից, իմ ետևից։ Հետքերն այստեղ են սկսվում։ Տեսնում եք կենդանաբանական այգու նշանը, երևի հենց սրանով էլ պինգվինին տեղափոխել են։ Բայց ինչու են թողել անտառում։ Կցասայլը փչացել է, իսկ մեքենան մեկնել է քաղաք օգնության ետևից, բայց ձյան պատճառով նրանք շուտ չեն վերադառնա։ Տեսեք ինչքան է տեղացել։ Հիմա ի՞նչ անենք։ Սպասենք մինչև հալչի։ Հիմա ի՞նչ է, գործերս թողնեմ ու միայն նրա... Էյ, սպասիր, այդ ո՞ւր։ Անկարելի ոչինչ չկա։ Եթե անիվն ընկել է սահակողեր, կկառուցենք և կցասայլը կհասցնենք քաղաք։ Տուրբոզավրեր առաջ։ Անկի, գտիր ու բեր պետքական գերանները։ Թրակ, դու դրանք կկտրես սահակողերը պատրաստելու համար։ Տոր, պատրաստիր սղոցը։ Ահա, պատրաստ է։ Ներս մտիր, փոքրիկ։ Հա։ Զեր, նա առանց քեզ չի ուզում գնալ։ Բա ինչ անենք։ Տեղ հասանք։ Ոնց էլ ապրում եք էս ցրտի մեջ։ Այսպես ավելի տաք է։ Զեր, գտիր պինգվինների վանդակը։ Հիմա։ Գտա։ Գտա։ Նե ինչ, ինչպես ենք։ Իսկ ո՞ւր է փոքրիկը։ Օ, նա նորից փախավ։ Ախր նա ձագուկ է, կմոլորվի։ Շտապ անցնենք որոնումների։ Տեսնում եմ, տեսնում եմ նրան։ Ես նրան կբռնեմ։ Սպասիր, պետք չէ։ Պետք չէ։ Ինչու՞։ Մենք նրան գազանանոց ենք բերել։ Սա նրա տունն է։ Հիմա նրան կտանեն մյուս պինգվինների մոտ։ Ու ամեն ինչ լավ կլինի։ Ահա և վերջ։ Էլ երբեք նրան փորձանքներից չեմ փրկի, իսկ նա ինձ երբեք չի գրկի։ Մի տխրիր, Զեր, չէ՞ որ դու կարող ես հյուր գնալ նրան, երբ ոչ ոք չի տեսնում։ Ահա, ճիշտ է։ Ոնց ինքնուրույն գլխի չընկա։ Նույնիսկ տոմս գնելու կարիք չի լինի։ Թրակ, դու ես։ Հա, ես Թրակն եմ։ Ինչ է, ինձ չճանաչեցիր։ Բարեկամներ, չեք գուշակի, թե հենց նոր որտեղ էի։ Գազանանոցում։ Իսկ ոնց գլխի ընկաք։ Կարևոր չէ։ Նայեք։ Հրաշալի նկար է։ Դուք էլ նկատեցիք, թե ինչքան նման ենք իրար։ Նման։ Իհարկե, ոտքերը, թևերը, գուցե ես իրականում, դե, պինգվինոդակտիլ եմ։